հայտարարություննանի այսօր դատավարական ինչ որ բան հնարավորինս համառոտ խնդրեի դիտի Կոստանջան շնորհակալ եք ուրեմն այսօր առավոտ փոստատարը եկել է իմ տուն եւ ծանոցում է ներկայացրել ինձ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնից Քննիչ ինչ որ ծանր հանցագործությունների քննության բաժնի ՀԿԳ քննիչ Հ Կարապետյանի կողմից։ Պարզվում է, որ այս ծանր հանցագործությունների քննության վարչությունը գործ է քննում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 316 հոդվածի առաջին մասով։ Պարզաբանեմ 316 հոդվածի առաջին մասը ծանր հանցագործություն չէ, որպես այդպիսին, այլ միջին ծանրության հանցագործությունն է, քրեական օրենսգրքով նախատեսված, բայց տարօրինակ է, որ այս ծանր հանցագործությունների վարչության այս կարևորագույն քննիչին տվել են այս գործը, որպիսի նա քննի։ Հիմա ուշագրավ է այս ծանրագրի հաջորդ մասը, որ ինձ հրավիրում են հարցաքննության որպես եւ ՎԿ-ա եւ միևնույն ժամանակ պարզաբանում եմ որ դուք նաեւ պարզաբանվում եք որ ունեք իրավունքներ նաեւ որպես կասկածյալ եւ պարզաբանում են կասկածյալի իրավունքները քրեական դատավարության օրենսգրքի 63 հոդվածով սահմանված կասկածյալի իրավունքներն ու պարտականությունների ցանկն էլ ինձ ներկայացրել են Հիմա ուզում եմ այս ասեմ ձեզ, սա այն կազմակերպությունն է, որը ղեկավարում է Արգիշտի հանրահայտ Արգիշտի Քարամյանը, ով գիտեք ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր, ով մեկնել էր պատերազմի օրերին Արցախ, այնտեղ գործառույթներ էր իրականացրել, այս այդ հանրահայտ Արգիշտի Քարամյանի կազմակերպությունն է, որը նա ղեկավարում է Հիմա հարցս ուղում եմ Արգիշտի Քարամյանին եւ Քնիչ Կարապետյանին, այս ծանր հանցագործություններ քնող այս պարոն։ Հարցս հետեւյալն է. 316 հոդվածի առաջին մասը ինչ գործ ունի, որ քննում է այս ծանր հանցագործությունների բաժինը։ Եվ ես ինչ կապ ունեմ այդ ծանր հանցագործությունների բաժնի հետ որպես ՎԿ, եթե ինձ հրավիրում եք որպես ՎԿ, որովհետև այս ծանրագրից ես եւ ՎԿ եմ, եւ ինձ որպես ՎԿ եք հրավիրում, բայց դրա հետ մեկտեղ նաեւ ինձ ծանոցում եք կասկածյալի իրավունքների վերաբերյալ։ Մի գուցե ծանր հանցագործությունն է պետական դավաճանությունը եւ Տիկին Աննա Հակոբյանի գտնվելը Արցախում Ստեփանակերտում բունկերում դրա մասին եք ուզում ինձ հարցաքննել որպես ՎԿ ծանր հանցագործությունների վերաբերյալ Այդ մասին ես ունեմ տեղեկատվություն լրատվամիջոցներից եւ այդ մասին ունեմ տեղեկատվություն Նիկոլ Փաշինյանի երկրի հակառակ կողմը գրքից Ես դրանք ձեզ մեծ սիրով կտրամադրեմ Դրա համար ես պատրաստ եմ գալ եւ վկայություն տրամադրել այս ծանր հանցագործությունների բաժնում քննվող գործի շրջանակում։ Եթե այլ գործ է քննվում, իսկ ես ենթադրում եմ, որ մեկ այլ գործ է քննվում, սեպտեմբերի 21-ի գործն է, 2021 թվականի, երբ Երաբլուր գնացող ճանապարհի մոտ ինձ առևանգեցին եւ ոստիկանները խոշտանգեցին եւ ոստիկանները հավանաբար ձեզ հաղորդում են ներկայացրել կամ հայտարարություն են տվել կամ բողոք են ներկայացրել, որ Զարուհի Փոստանջանը իրենց ծեծի է ենթարկել։ Միգուցե այդ գործով եք ինձ ցանկանում քննել։ Իդեպ ասեմ այդ գործը, այդ գործի վերաբերյալ կա ուղիղ եթերով հրապարակված տեսաձայնագրություն, այդ տեսաձայնագրությունը ձեր համար բավարար կարող է լինել,
որպեսզի ինձ ճանաչեք դուժող եւ համապատասխանաբար մեղադրանք առաջադրեք այն բոլոր ոստիկաններին, ովքեր ինձ խոշտանգման միջոցով առևանգել են եւ խոչընդոտել են իմ հիմնարար իրավունքների իրացմանը, այսինքն թույլ չեն տվել, որպեսզի ես խաղաղ բողոք իրականացնեմ Էրդողանի ներկայացուցիչի դեմ, ով որ ցանկանում էր գնալ Եռաբլուր եւ պղծել Եռաբլուրը։ Հիմա ծանուցագրի մեկ այլ մասին անդրադառնա։ Ծանուցագիրը ի դեպ գրվել է 07/01/2022 թվականին, այստեղ այդ ամսաթիվն է նշված, եւ ծանուցագրի մեջ այս քննիչը նաև արգիշտի Քյարամյան, ձեր ուշադրությունն եմ հրավիրում այս ծանուցագրին, նշել է, որ հիմք է ընդունել ինձ ծանուցելու, ընդունելով Եվրոպական դատարանի Էկլեն ընդեմ Գերմանիայի թիվ 813-80 կոտորագ 78 գործը։ Հարգելիներս, մտել եմ, նայել եմ Էկլեն ընդեմ Գերմանիայի այս գործը, ինչին է վերաբերում։ Պարզվում է, սա վերաբերում է արդար դատաքննության իրավունքին, ողջամիտ ժամկետների խախտմանը, երկար դատավարության ընթացքին, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 6.1 այդ հոդվածին է վերաբերում արդար դատաքննության իրավունքի խախտմանը, այսինքն ողջամիտ ժամկետների խախտմանն է վերաբերում, եւ ինչ կապ ունի ինձ ծանուցելը ողջամիտ ժամկետների այս խախտման վկայակոչման հետ, անհասկանալի է։ Եվ միգուցե տոնական օրից հետո այս ձեր պարոն արգիշտի Քյարամյան, միգուցե Քյարամողլի եք, չի բացառվում, որովհետև ճիշտ կլիներ նաև գենետիկ անալիզ իրականացնել, տեսնել, թե դուք ինչ ծագում ունեք, որովհետև ձեր մասին նաև այդպիսի վարկածներ կան, որ դուք թուրքական ծագում ունեք։ Հիմա այս քնիչ Կարապետյանը այս Էկլեն ընդեմ Գերմանիայի գործն է մեջ բերել, ինձ ծանուցելով, որպեսզի ես գնամ հարցաքննության իր մոտ, ինձ երևի մի քիչ գինովցած է եղել եւ սիրտը Էկլերը ուզել, մտածել է, որ միգուցե այդ տրամադրության ներքո գրեմ այս Էկլեն ընդեմ Գերմանիայի գործով այս նախադեպը մեջ բերեմ, վկայակոչեմ, ես չգիտեմ։ Հետևաբար ուշադրություն դարձրեք Քյարամյան կամ Քյարամողլի, չգիտեմ, եթե ձեր ծագումը թուրքական է, ուրեմն ձեզ ավելի հաճելի կլինի ձեզ դիմել Քյարամողլի։ Մի հատ նայեք, այս մարդը գինովցած է եղել, որ այս նախադեպն է վկայակոչել։ Մեկ է վճռաբեք դատարանի, ինչ-որ մի վճռաբեք դատարանի կողմից մի որոշման մասին նույնպես այստեղ հիշատակվել է, ՀՀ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 Հ
դատարանի, սա նույնպես անհասկանալի է, ինչու է այս որոշումը նաև մեջբերվել այս ծանոցագրի մեջ։ Անհասկանալի մի ծանոցագիր է կազմվել, եւ ուզում եմ ուշադրություն դարձնի այս ծանոցագրին նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը, որ ինչպիսի ծանոցագիր է կազմվում քննիչի կողմից, քննիչն էլ ոչ ավել, ոչ պակաս ծանր հանցագործություններով քննող բաժնի քննիչ է։ Իմանանք, եթե ծանր հանցագործությունների հարց է առաջ եկել, ապա ես կարող եմ վկայություն տալ Աննա Հակոբյանի բունկերին գտնվելու վերաբերյալ գաղտնի մասում, որտեղ կա պետական և ռազմական գաղտնիք, որին նա իրավունք չուներ ծանոթանալ, բայց ծանոթացել է գտնվելով Ստեփանակերտում բունկերում։ Կարող եմ նաև վկայություն տալ, որ այո, Նիկոլ Փաշինյանը կան դրա վերաբերալ նաև հայտարարություններ հենց իր կողմից, որ ինքն է գործուղել Աննա Հակոբյանին Ստեփանակերտ բունկեր,
Այդ մասին ես պատրաստ եմ տալ վկայություն, երբ դուք էլ որպես վարույթ իրականացնող մարմին, քրեական վարույթ իրականացնող մարմին, դուք այդ ամենին ընդհացք տաք համապատասխան, դրա համար ես պատրաստ եմ վկայություն տալ. Իսկ այլ կերպ, եթե դուք 318 հոդվածով ինձ հրավիրում եք հարցաքննության, դա ծանր հանցագործությունների դասին չի պատկանում, դա միջին ծանրության հանցագործություն է, հետևաբար դուք որպես քննիչ դա չպետք է քննեք, հետևաբար ձեր իրավասության ներքո չի գտնվում այդ գործը, պետք է փոխանցեք մեկ այլ անձին, բացի այդ, եթե չգիտեք ինչպես հրավիրել վկային կամ տուժողին կամ կասկածյալին, ապա հավանաբար պետք է դիմեք վերապատրաստման, որպիսի հատուկ դասընթացներ անցնեք կամ իմանաք, կամ էլ նաև դիմում գրեք հեռանակ այդ պաշտոնից, որովհետև այսպիսի անգրագետ ծանուցագիր ուղարկելը, սա ծաղր է ընդհանուր արմամբ և ինքները ձեր նկատմամբ և նաև հանրության նկատմամբ. Ես իհարկե այս ընդհացակարգի ես բողոք ներկայացնելու եմ, ի դեպ քննիչը նաև նշել է իր հեռախոսը համարը, ես այսօր խոսել եմ նաև այս քննիչի հետ, հեռախոսը համարն է 093-81-98-04, Կարապետյան քննիչն է, այս քննիչին ինչ-որ պետք էր ասել եմ, ասեցի, որ ես վկա չեմ, ես տուժող եմ, եթե ինձ տուժող եք ճանաչում, խնդրում եմ ճանաչեք, հրավիրեք, ինչ-որ պարզաբանումներ փորձեց տալ, բայց ես ասեցի, ես վկա չեմ, ես տուժող եմ, և ինքը անգիր գիտի, որ իրապես ես տուժել եմ, և ստացել եմ մարմնական վնասվածքներ, հիմա եթե ես տուժող չեմ և կարողացել եմ պատկերացրեք 316 հոդվածով ինձ որպես կասկածյալ է հրավիրում և ինձ կասկածում է ոստիկան ծեծելու մեջ, այսինքն կարմիր գլխարկներին ծեծելու մեջ է ինձ կասկածում, ուրեմն պատկերացրեք ես ինչ հզոր ուժեղ ծանր հանցագործ եմ, ուրեմն, որ կարող եմ միանգամից միաժամանակ նստելով մեքենայի մեջ ծեծել 4 կարմիր գլխարկներ ոստիկանների, կարմիր այդ բերետավոր ոստիկաններին ես կարող էի ծեծել մեքենայի մեջ ու պատկերացրեք ոնց եմ ես նրանց ծեծել, իմ ձեռքերս ոլորել է և ես փորձել, ոչ թե փորձել եմ, այլ նրանց պատճառել եմ մարմնական վնասվածքներ, ինչպես դա ես կարող էի անել, որ իմ ձեռքերը ոլորած են, մենք գտնվում ենք մեքենայի մեջ 4 ոստիկանի հետ, ես ինձ են մարմնական վնասվածքներ պատճառում, ես ինձ կարող եմ ծեծել, պատկերացրեք, ուրեմն ինչքան ես ուժեղ եմ և ուրեմն նույնիսկ ինձ պետք է պարգևատրել, որ ես կարող եմ թուրքերին, կարմիր գլխարկով թուրքերին ծեծել ուղակի, որովհետև նրանք ինձ խոշտանգում են, ես պաշտպանվում եմ և նրանց կարողանում եմ ծեծել. Սա ուզում է ես ձեզ տրամադրեի որպես տեղեկատվություն, ասեմ, որ ամսի 13-ին են ինձ հրավիրել այս քնչական կոմիտեն, ես դեռ չգիտեմ ինչ պետք է անեմ, իհարկե բողոքները կներկայացնեմ, բայց եթե ինձ որպես վկա հրավիրում են, իհարկե ես կտրամադրեմ իրենց ծանր հանցագործությունների վերաբերյալ, փաստաթղթեր և վկայություն կտրամադրեմ, թե ինչու էր Նիկոլ Փաշինյանը ուղարկում Ստեփանակերտ գաղտնի վայր, ռազմական գաղտնիք պարունակող վայր և ռազմական գաղտնիք տեղեկատվություն ստանալու վայր, ոչ կոմպետենտ անձին իր տիկնոջը Աննա Հակոբյանին Ստեփանակերտ բունկեր։ Այս մասին ես մեծ սիրով վկայություն կտրամադրեմ։ Այլ կերպ ես պետք է պահանջեմ և պահանջում եմ, որ ինձ ճանաչեն տուժող և պատասխանատվության կանչեն այս կարմիր բերատավոր թուրքական ծագումով ոստիկաններին, ովքեր ինձ խոշտանգել են, խոշտանգման միջոցով զրկել են ազատությունից և թույլ չեն տվել, որպեսզի ես իրականացնեմ իմ բողոքի գործողությունը։ Շնորհակալություն Տիկին Պոստանջան, մենք անպայման ձեզ հետ կապով կլինենք հասկանալու, թե 13-ից հետո ինչ ընթացք ստացավ գործը, անհրաժեշտության մեջ
Շատ լավ, շնորհակալություն։